Շնորհակալություն սենց ներկայացման համար, պարոն շատ ուրախ եմ, ողջունում եմ ձեզ բոլորին Արցախից եւ հնարավորությունը ուզում եմ օգտագործեմ, որ մենք ունենանք շատ ուղիղ անկեղծ զրույց իրավիճակի մասին, որովհետեւ դուք որպես բժիշկներ գիտեք, եթե մենք ուզում ենք, որ հիվանդը բուժվի, առաջինը պետք է ճշգրի դիագնոզը տրվի իմ հնչամ մտքերս են կոշտ եւ ոչ դուրեկան, բայց ես հաշվում եմ, որ դա միակ ճիշտ ճանապարհն է այս իրավիճակում։ Առաջին ես ուզում ասեմ, որ մենք ունենք լուրջ խնդիր Արցախում, որովհետև 44 օրվա պատերազմից հետո դա իհարկե մեծ շոկային ազդեցություն է թողել հասարակության վրա եւ մարդկանց մոտ հոգեբանները իրենց լավ գիտեն իրավիճակը, որ նրանք անջատվել են ու չեն ուզում իրականությունը ընդունել։ Մենք ունենք շրջապատում, որ ամեն օր բացացնում է իրավիճակը։ Մենք արդեն ոչ թե մենակ դեղորայք կամ ուտելիքի մենք մարդիկ չենք անում, մենք չունենք ոչ բենզին, ոչ դիզել եւ տարիքով մարդիկ չեն կարող գնան դեղեր առնեն եւ մենք սննդի խնդիր ունենք, ամեն ինչ որ մենք կարանք խոսանք անverջ, դա ոչ թե մենակ այս վատ իրավիճակն է, բայց շրջապատումը դա ամենավտանգավոր ռազմական իրավիճակն է, որից դուրս գալը շատ դժվար է միշտ, բայց մարդիկ եւ մի կողմից դա նայում ես ուրախանում ես, որ մարդիկ շարունակում են ապրել հասարակ կյանքով, չեն ուզում հասկանան, որ սա իսկապես մեծ վտանգ է, որը պահանջում է ոչ թե վախ, ոչ թե անջատվել, այլ հասկանալ, որ ընդդիմությունն է միակ տարբերակը, որ մենք կարանք բրկվենք։ Եվ այդ կողմից շրջապատումը ունի լավ կողմը, որ մենք բոլորս մի նավի մեջ ենք, մենք շրջապատման մեջ բոլորս հավասար ենք։ Ցավոք սրտի ինչ որ դեպքեր կան, բայց շատ հազվագյուտ որ մարդիկ փորձեն օգտագործել իրենց անձնական շահերի համար, բայց մեծամասնությունը դա զգում է, որ մենք բոլորս իրենց կախված ենք։ Բայց այդ անջատվածությունը շատ վտանգավոր բան է, որտեղ անջատվածությունը վերում անտարբերության։ Օրինակ ասեմ ձեզ, որ այս հաստատություն ապագայի հետ եւ այդ կողմից այս իրավիճակում մարդկանց տալ հույս, հավատ եւ կամք պայքարելու մեծ աշխատանք է պահանջում։ Դա առաջին լուրջ խնդիրն է, որի առջև մենք կայնած ենք։ Երկրորդը մենք ունենք շատ լուրջ խնդիր, որ հայկական աշխարհը ոչ լովին հասկանում է իրավիճակը, ոչ լովին փորձում է օգնել Արցախին ոչ թե որտեղ Արցախում ապրում են 120,000 հայրենակիցներ, այլ որովհետև Արցախը մեր արմատն է։ Արմատներից մեկն է, որը մեզ պահպանում է որպես հայ ազգ։ Այդ հասկացողությունը եւ այդ գաղափարությունը չի տարվում եւ այդ կողմից մենք ունենք շատ լուրջ խնդիր, որը ցավոք սրտի ավելի է ուժեղացել Հայաստանի իշխանության կողմից հնչեցված թեզերով, որ Արցախը մեր գլխացավանքն է եւ մենք Արցախից ազատվենք, Հայաստանը կունենա հաղթություն, հնչեցված գաղափարները, որ Արցախը մեզ պետք չի, որտեղ Արցախը գլխացավանքի Ադրբեջանի կազմում Գլենդելի կամ Ջավախքի պես դառնա Սփյուռք, բայց ավելացնում են ավելի վտանգավոր բաներ, որ մենք նույն ժամանակ հայկական աշխարհում ունենք շատ լուրջ մարտահրավերներ կապված ազգերի ազգային եւ ազգային սկզբունքների հետ։ Եվ Արարատ սարն է, եւ Նեմեզիս հուշարձանն է, եւ
բոլոր տղամարդիկ դասալիքներ են եղել պատերազմի ժամանակ, բոլոր կանայք հայկական աշխարհում երջանիկ չեն, եկեղեցին վատն է, եւ այդ կողմից մենք ունենք շատ լուրջ իրավիճակ Սփյուռքում իրաց քննիները կա, մենք Երուսաղեմում ունենք քննիներ, Ռուսաստանն է, Ուկրաինան է, Ամերիկայում, Ֆրանսիայում, մենք ամենտեղ ունենք, ինչի ասում Լիբանանում, Սիրիայում եւ ուրիշ երկրներում ինչ կատարում, ինչքան դժվար իրավիճակ է մեր հայրենակիցների համար։ То есть մենք ունենք մի բան, որ Արցախը գտնվելով այսենց շատ ծանր ներքին իրավիճակում չունի մյուս կողմից այն մյուս թևը, որ հայկական աշխարհը հասկանում է եւ պարտականությունը եւ պատասխանությունը եւ կարևորությունը Արցախի ոչ թե մենակ արցախցիների համար, այլ ոչ հայկական աշխարհի համար։ Ես ուզում նորից հիշեցնեմ բոլորին, որ Մեսրոպ Մաշտոցի առաջին դպրոցը բացվել էր Ամարաս վանքում եւ Արցախը ոչ թե մենակ ունի հազարավոր տարիների պատմություն, այլ հազվագյուտ տեղերից է, որտեղ պահպանվել է հայկական մթնոլորտը եւ դա այն վերջին հնարավորությունից մեկն է, որ մենք պահպանենք, մենք ով ենք պահպանել Արցախ հայկական։ Եվ մենք ունենք երրորդ խնդիրը, որ ցավոք սրտի մարդիկ ոչ Հայաստանում, ոչ հայկական աշխարհում, ոչ Արցախում չեն ասում, որ պատերազմը չի վերջացել։ Մենք ստեղծել ենք ճակատ, շարժում, որը կոչվում է ճակատ անվտանգության զարգացման Արցախի, եւ ասում ենք հայկական պատերազմը, որը հիմա գնում է, դա անպայման չի պիտի ամեն օր կրակեն։ Իհարկե, դա ավելի հեշտ է հասկանալ, երբ որ դու ունես 88 թվականի պատմությունը, որ 20-ին հանրահավաք էր ոգևորված, հետո Սումգայիթն է փետրվարի 28-ին, հետո Շահումյանից դուրս են գալիս հազարավոր փախստականներ եւ ապրում են հրապարակում կենտրոնական Ստեփանակերտի, հետո գրադով կրակում են Շուշիից ամեն օր։ Հիմա դա չի երևում, բայց պատերազմը շարունակվում է։ Մեր շարժումը, որ մենք ստեղծել ենք եւ ես կոչում եմ բոլորին դες միանալ այդ շարժմանը, որտեղ դա մենակ Արցախի բնակիչների համար չէ, մենք ունենք վստահություն, որ Արցախը եւ Հայաստանի Ռեսպուբլիկան իրար կապված են եւ չի կարող մեկը պահպանել առանց իր մյուսի։ Մենք քննարկում ենք հայկական պատերազմի իրավիճակը, մենք ասում ենք նայեք 14 ձևի տարբեր ձևերով Ադրբեջանը մեր դեմ պայքար պատերազմ է վարում եւ ինֆորմացիոն դաշտում լրատվական եւ իրական եւ դիվերսիական եւ նույն էպիդեմիայի հետ կապված խնդիրները մենք կարող ունենանք եւ մենք տեսնում ենք ոնց են իրանք գործում սարսանգի շուրջ բաներ կան եւ տեխնոլոգիաների եւ ֆինանսների ամեն ուղղությամբ իրանք շատ ռազմավարորեն աշխատում են մշակույթի չեմ ուզում ասեմ եւ ուրիշ ուղղությամբ իրանք հետեւական անում են ամեն ինչ որ մարդիկ հիաստափվեն, մարդիկ հուսահատվեն, մարդիկ չհավատան, որ իրանք կան ապրեն իրենց հայրենիքում եւ փորձեն մարդկանց կոտրելով իրենց ոգին եւ կամքը կամ ստիպել իրենց դուրս գալ Արցախից եւ դառնալ փախստական կամ ենթարկվել իրենց օրենքներին։ Այդ հայրենական պատերազմի, որ ամեն օր գնում է հասկացողությունը եւ զգացողությունը շատ կարեւոր է։ Եվ ես ուզում եմ ասեմ, որ մենք այս շարժման մեջ ունենք շատ տարբեր կուսակցությունների ներկայացուցիչներ, շատ տարբեր հասարակական կազմակերպությունների մասնակիցներ, տարբեր անձեր, բոլորը միացել են սկզբունքային գաղափարի շուրջ, եւ որովհետեւ մենք հասկանում ենք, որ մեր մոտ ոնց ասել Բուլգակովի գրքում «Разруха не вокруг нас, а в нашей голове». Եթե մենք չկարողանանք մեր մտքերը հետ բերենք, մեր ոգին ուժեղացնենք, եթե մենք չկարողանանք մեր կամքը ցուցաբերենք եւ հասկանանք, որ ինչքան մենք փոքր ենք, մենք կարող ենք ուժ ներկայացնենք եւ ցուցաբերենք մեր ուժը եւ հետեւականությունը, որ մենք պատրաստ ենք պայքարելու միջև վերջ, պահպանելով մեր հայրենիքը եւ այդ պայքարը ոչ թե մենակ նշանակում է զենքով պաշտպանել հայրենիքը, բայց ամեն ուղղությամբ, կրթության, մշակույթի, առողջապահության մեջ փորձել դառնալ լավագույնը, ուժեղը, ապահովել երկրակառուցողները, ապահովել ուտելիքը, սնունդը մարդկանց, ապահովել արդարության զգացողությունը, հետ բերել հարգանքը դեպի ուսուցիչ, բժիշկ եւ զինվոր, ոնց ասել առաջին նախագահան Իսրայելի երկրում, որ առանց երկրի չեն կարող ունենալ։ Դրա համար
Ես ուզում եմ ասեմ, որ մենք հիմա ունենք զարգացման ծրագիր, որը 77 ուղղություն է, եւ այդ աշխատանքային խմբերը աշխատում են, մենք իրականացրել ենք արդեն տասնյակ ծրագիրներ եւ իրականացնում ենք ավելի շատ։ Մենք արդեն տեսնում ենք այս աշխատանքային խմբերի ուժը, որտեղ միավորվել են ոչ թե մենակ արցախցիները ներսում, եւ Ստեփանակերտում, եւ Մարտակերտում, Մարտունի, Վասկերանում, եւ տեղանված Շուշիից եւ Հադրութից, բայց Հայաստանից եւ մասնագետները եւ աշխարհից։ Եվ իհարկե մենք ունենք շատ լուրջ խնդիրներ եւ առողջապահության մեջ, ոչ թե մենակ օգնել դեղերով կամ բժշկությամբ, այլ ոնց մենք պետք է կազմակերպենք մեր կյանքը, որ ունենանք առողջ հասարակություն, որի մեջ իսկապես առողջ լինի եւ ֆիզիկապես եւ հոգեպես, եւ դա շատ մեծ խնդիր է, որ ձեր աջակցությունը, ձեր մասնակցությունը շատ կարեւոր կլինի։ Հնչեցվեց մեր մի հիմնադրանից մեկը, որ ես համահիմնադիրն եմ Արման Ոսկերչյանի եւ Նուբար Աֆյանի հենարը, որ այդ միասին մեր գործակալությունը արել է ծրագիր, սկսել է ծրագիր ապահովելով բժշկային խումբը, որը մեքենայով գնում են համայնքներով եւ փորձում են օգնել մարդկանց, որոնք չեն կարող գան քաղաք, հենց տեղում ցավոք սրտի հունիսի 15-ից սահմանափակվել են ընդհանրապես հնարավորությունները ինչ-որ բերելու, որտեղ մենք պատրաստում ենք նույն երկրորդ, երրորդ մեքենան անել ամբողջ համայնքներում շաբաթը մի անգամ բժիշկների այդ խումբը կարողանա լինի գյուղում եւ օգնի իրանց գյուղացիներին իրանց խնդիրները լուծել հենց տեղում, որտեղ ինչ ժամանակը շատ կարևոր մենք որոշ գիտենք, եթե դու ճիշտ ժամանակին ես դիագնոզ դնում, եթե դու ճիշտ ժամանակին ես օգնություն ավանդա, համ բերում է ավելի առողջ շանսը բերել մարդկանց դարձնել նորից առողջ հեշտ, ավելի շանս մեծ եւ հետո իհարկե դա ընդհանուր ծախսերը ամեն ինչը քչացնում է։ Մենք փորձում ենք հասկանալով, որ այս պայքարը երկարաժամկետ է, մենք մեր ծրագիրը կոչում է Արցախ 2035, մենք նայելով պատմական տարբեր ուրիշ երկրները տեսել ենք, որ իրավիճակը որ մենք ունենք տենց չի, որ մենակ մեր մոտ է եղել եւ շատ ուրիշ երկրներում եղել է պայքար անկախության համար եւ իրավունքի համար ապրելու քո հողի վրա, քո հայրենիքում, քո օրենքներով։ Մենք հասկանում ենք, որ կարող է շատ երկարաժամկետ լինի, դա համար բացի որ իրականացնում ենք կոնկրետ պրոյեկտներ, ոնց որ ես ներկայացնում ենք, հասկանում ենք, մենք պետք է կառուցենք տենց համակարգ, որ կարող է ապավի առողջապահությունը եւ սոցիալական արդարությունը եւ կրթությունը եւ մշակույթը եւ աշխատանքի հնարավորությունը երկարաժամկետ։ Այդ կողմից մենք փորձում ենք իրականացնել ծրագիրներ ոչ թե մենակ առողջապահության ոլորտում հիվանդների հետ կապված եւ դեղերի, բայց եւ ենթակառույցները անենք տենց, որ աշխատեն առանց խափանման, որտեղ մենք ունենք լուրջ խնդիր հիմա հիվանդանոցների ապահովելու դիզելով, հիվանդանոցների ապահովելով բոլոր սարքավորումներով, որոնք շարունակեն ապահոven բժշկությունը Արցախում։ Եվ մենք իհարկե նայում ենք էլեկտրոէներգիայի հարցը, որ շատ լուրջ է եւ փորձում ենք ծրագիր մի հատ կա, որ մենք ներկայացնենք արևային էլեկտրոստանցիա դնել հիվանդանոցում, մեր ամենակարևոր Ստեփանակերտի։ Մենք նույն ձևի հասկանում ենք, որ շատ կարևոր է այս իրավիճակում գտնելու շրջապատման մեջ ապահովել առողջապահության առաջին օգնությունը համայնքներում, բայց ոչ միայն համայնքներում, բայց եւ կենտրոնական շրջաններում, որտեղ եթե ակտիվ ֆազան սկսվի պատերազմի, շատ կարևոր է, որ մենք կարողանանք մեր վիրավորվածներին ապահովենք առաջին օգնությամբ հենց տեղում, ոչ թե բերենք Ստեփանակերտ, ոնց որ եղել է 44 օրվա պատերազմի ժամանակ։ Իհարկե, երրորդ ուղղությունը, որ վստահ ենք դա մեծ բան է, դա on-line մասնակցությունն է ձեր մասնակցությունը բժշկության մեջտեղ։ Եվ առաջին հերթին դա կրթությունն է, որտեղ այսօր մենք ունենք իրավիճակ, որ բժիշկները, որ ժամանակին եկել էին եւ օգնել էին պատերազմին գալ չեն կարողանում, ուսանողները, որ սովորում են Արցախից Երևանում հետ չեն կարող գան, մենք ունենք ստեղ ընդունված մարդիկ, որ չեն կարող գնան սովորելու, այդ կողմից եւ ուսման ուղղությամբ, եւ կոնսուլտացիաների տարբեր ձևերով, եւ ուղղակի էքսպերտային դերկարծիքը շատ կարեւոր է։ Դե համար ես ուզում եմ վերջացնելով իմ խոսքս, միջև մենք ցուցաբերենք մեր պրոյեկտների մեկը, խնդրեմ ձեզ մի բան,
ամենավտանգավոր բանը անտարբերելն է, ամենավտանգավոր բանն է, որ մենք այս իրավիճակում չենք հավատում, որ ամեն մեկից ինչ-որ բան կախված է։ Մենք չենք հավատում, որ ամեն մեկից կողմնորոշումը եւ քարերը, որ մենք կարող անենք, շատ կարեւոր է մարդկանց համար։ Գիտեք, իմ գալը ստեղ դա ոչ մի հերոսություն չկա։ Դա նորմալ բան է։ Այդ է խնդիրը, որ մենք նորմալ բաների վրա զարմանում ենք եւ նորմալ բաներից հիանում ենք։ Ես վստահ եմ, որ ես ինչ որ արել եմ, որոշելով շատ իմ համար դժվար բան, որտեղ ես չեմ տեսել եւ 7 ամիս իմ ընտանիքը, իմ 4 երեխուն եւ իմ գնոջս եւ քրոջս եւ ինժեներիս եւ շատ, բայց դա նորմալ քայլ է, որտեղ եթե քո մեջ չկա հասկացում, եթե քո հայրենիքը վտանգի մեջ է, դու պիտի անես այն ինչ որ պետք է անես, որպես ուղղակի զինվոր քո հայրենիքի համար, դա ուրեմն լուրջ հիվանդության նշան է, որտեղ մենք ապրում ենք դարաշրջանում, որ ամբողջ աշխարհն է շատ մեծ փոփոխությունների մեջ, մեծ վտանգի առջև ենք, երրորդ համաշխարհային պատերազմն է, շատ բաներ է կատարվում աշխարհում, ռեգիոնում, բայց նորմալ մնալը մարդկային արժեքներով, մարդկային եւ ազգային ստուգունքներով դա ամենակարևոր ինձ թվում է մեր համար նպատակն է, որ եթե մենք ուզում ենք իսկապես շարունակենք մնալ որպես ազգ, որը 5000 տարի թե ավել այս երկրում ապրում ենք եւ աշխարհին շատ բան ենք տալիս եւ դուք հաջողված տարբեր երկրներից եկած բժիշկներ, որոնք փրկում ենք հազարավոր մարդկանց կյանքերը, պետք է հասկանանք մի բան։ Մենք հայրենական պատերազմի մեջ գտնվող այսօր եւ պետություն եւ ազգ ենք, որի մեջ գտնում են շատ ցավալի թիախրոված անձեր, որոնք փորձում են մեզ ոչնչացնել ներսից, քանդելով մեր արժեքները, սկզբունքները։ Մենք հիմա ենք, որտեղ մենք ունենք հիասթափություն եւ հուսահատություն անցած ճամբարից, բայց մենք երբեք չպիտի հանձնվենք։ Դա մենք իրավունք ունենք, որտեղ մենք պարտական ենք անցյալ սերունդների նկատմամբ եւ այն մարդկանց, որ իրենց կյանքը զոհել են մեր հայրենիքի համար, եւ այն 30000 երեխաների համար, որոնք ստեղ են գտնում, ստեղ են մեծանում, իրանք պետք է վստահ լինեն, որ իրանք ունենան իրենց ապագան երջանիկ, հաջողված հայկական Արցախում։ Շնորհակալություն։